Նվերները սկսվեց։ Լավագույն նվերը, որ կարայի ստանայ, ես շատ աստվածահավատ մարդ եմ, ստացա, շնորհակալություն, թանկս։ Հիմա չեմ ասի ում կողմից, գաղտնիք ա, օրը կգա բոլորդ էլ կիմանաք ում կողմից ստացա, մեր Քրիստոսի նկարը, ինչ ստացա, ստացա պարսետկես, ես պարսետկեք շատ եմ սիրում, ստացա աղբորս կողմից անակնկալ, արի պատշեմ, դե գալիս։ Ախպեր, մարդու ծնունդը սենց պետք է սկսվի։ Ինչ եկել ենք պռավալ, պռավալ, պռավալից էիք խոսում։ Հիմա վերելքների ժամանակն է, Ժորժ, ասա արմս։ Հա, հա, Ինչ ժամը քանի՞ն է։ Տոմ բանը։ Տոմսերը վառելու վախն է։ Բաները ինչ անում, սալուտները վառելու վախն է։ Հիմա ախպերս վառում է սալուտները, հնկը, տարան 25 տարեկան ժողովուրդ ջան։ Այսօր թու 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 լավն ասում էր 27։ Էրո ջան, 25 ախպերս։ Այսպես թանկս։ Սիրում եմ բոլորիդ, երջանիկ լինեք, ում ծնունդն է, էլի թող շնորհավոր լինի ու Աստծու կամոք լիություն լինի բոլորիդ օջախներում։ Թող միշտ լինեն ծնունդներ, մենք հայ ենք, մենք պիտի շատանանք, մենք սենց մի հատ կարևոր բան էլ եմ ուզում ասեմ, հայ ենք ու եզդի ենք, ես միշտ էսի ասել եմ, մենք բոլորս նույնն ենք, ես ազգությամբ չիստի կրովնի հայ եմ, բայց եզդին իմ հարազատ ախպերն է, էս էլ եմ ուզում իմանաք։ Բոլոր հայ ու եզդի ախպերներս իմն են, մենք բոլորս իրարն ենք, միասին սպայկա լինենք, հերբիջը բրեմն ախպերս է խեղդվում ան, այ լիության անուն եմ տվել, սենց գալիս է պրպռները ելնում է, խմա խեղդվում է։ Աստված օրհնի բոլորիդ, ում ծնունդն է շնորհավոր, այսօր ում ծնունդն է, լը գրեք ձեր ախպերն է իմանա։